Կաթիլային ոռոգման համակարգերի ներդրման համար տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման ծրագիր. Խնայենք ջուրը շուրջ 50%-ով. Ավելացնենք յուղմթերքի բերքատվությունը շուրջ 40%-ով. Երաշխավորված ոռոգում ապահովենք. Նվազեցնենք ծախսերը կաթիլային ոռոգման համակարգի շնորհիվ. Այս ամենն արդեն հնարավոր է իրականացնել աննախադեպ մատչելի պայմաններով. Դուք ստանում եք վարկ, իսկ պետությունը սուբսիդավորում է տոկոսադրույքը։ Արդյունքում այն ձեզ է հասնում ընդամենը 2% տոկոսադրույքով։ Տրամադրվող վարկի մարման ժամկետը մինչև 3 տարի է։ Օգտվեք այս հնարավորությունից, եթե դուք արդյունավետ ու նվազ ծախսատար գյուղատնտեսության կողմնակից եք։ Խորհրդատվություն ստանալու համար կարող եք դիմել գյուղատնտեսության զարգացման հիմնադրամի մարզային կառույցներ։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության պաշտոնական կայքէջում www.minagro.am.